Կերատոկոնուսը դա եղջրաթաղանթի դեգեներատիվ հիվանդություն է, որի ժամանակ եղջրաթաղանթը պրոգրեսիվորեն բարակում է և կոնաձև արտափքվում։ Այս ամենի արդյունքում առաջանում է խիստ աղավաղված տեսողություն, սակայն ի տարբերություն այլ տեսողական խնդիրների, կերատոկոնուսի պարագայում մենք չենք կարողանում տեսողությունը շտկել ակնոցային կորեկցիայի միջոցով, կոնտակտային ոսպնյակների միջոցով և առավել ևս լազերային կորեկցիան վիրահատական միջամտությունը կերատոկոնուսի պարագայում հակացուցված է։ Ահա թե ինչու շատ կարևոր է կերատոկոնուսը ախտորոշել վաղ։ Կերատոկոնուսը սկսվում է դեռ դեռահասության տարիքից և պրոգրեսիվ աճ է ապրում մինչև 30, 35, երբեմն 40 տարեկան հասակը։ Որքան վաղ է հայտնաբերվում հիվանդությունը, այնքան վաղ է հնարավոր կատարել ներկայումս աշխարհում ամենաարդյունավետ միջամտությունը՝ կրոսլինքինգը, որպեսզի կանխենք հիվանդության աճը և հնարավորինս վերականգնենք եղջրաթաղանթի հյուսվածքի ամրությունը։